Ադրբեջանցի երիտասարդ ուսուցիչը հայտարարում է, որ իրեն աշխատանքից հեռացրել են ադրբեջանցի եւ հայ երեխաների միջև ընկերության ու խաղաղության կոչերի պատճառով։ Ըստ Թուրանգործակալության Ռովշան Ազիզովը 2004 թվականից Բաքվի Նիզամշրջանի դպրոցում անգլերեն է դասավանդել եւ աչքի է ընկել ուսուցման ոչ ավանդական մեթոդներով։ Հաճախ դասը վերացելով բեմական ներկայացումների աշակերտների հետաքրքրությունը մեծացնելու համար։ Ազգերի միջև բարեկամության երիտասարդ ուսուցչի Քարոզը հաճախ նույնիսկ դպրոցի սահմաններն է հատել։ Նա աշակերտների մասնակցության վատելությունը մերժելու մասին տեսանյութեր է նկարահանել եւ դրանք տարածել համացանցում։ Ասում է, աշակերտների ծնողները տեղյակ են եղել այդ մասին եւ երբեք չեն առարկել։ Ես որպես ուսուցիչ ցանկանում եմ, որ հայ եւ ադրբեջանցի երեխաները ապրեն անվտանգ եւ խաղաղ։ Ոչ ոք չի կարող երեխաների միջև թշնամություն սերմանել։ Ծնողները պետք է իրենց երեխաներին դաստիարակեն ընկերության եւ սիրո ոգով։ Անգլերենի խաղաղասեր ուսուցչի նախաձեռնությունը, սակայն, հայրենակիցների կոշտ հակազդեցությանն է արժանացել։ Ղարաբաղի ազատագրման կազմակերպությունը ներխուժեց դպրոց եւ բոլորի ներկայությամբ սկսեցին ինձ վիրավորել, դավաճան, հայկական գործակալ անվանել եւ պահանջեցին հեռացնել ինձ աշխատանքից։ Ազիզովը դպրոցի ղեկավարության որոշումը բողոքարկել է դատարանում, վճիրը պետք է հրապարակվի վաղը, ասում է դպրոցի տնորենը, դատարանում արդեն խոստովանել է, որ իրեն հեռացրել են աշխատանքից դասերի ժամանակ խաղասիրական կոչերի համար։ Ուզեի Հայաստանում նույնպես չվախենան խոսել այն մասին, որ հայերը ադրբեջանցիների թշնամիները չեն, եւ հակառակը։ Եթե մենք վախենանք, ապա պատերազմը հավերժ կլինի։ Իմ համոզմամբ, ժամանակակից աշխարհում չպետք է սահմաններ, թշնամիներ լինեն, պետք է լինի միայն սեր։